Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին հատյանի դատարանում շարունակվել է մարմաշեն համայնքում 2020 թվականի մայիսի 27-ին վարամաբերցի 21-ամյա Զարզանդ Մանուկյանի սպանության գործով դատական նիստը։ Նախագահ Օգջոն Հայրապետյանին արդեն փոխարինում է Տիգրան Ոսկանյանը։ Ընթերցվեց Ամբաստանյանին ուղված մեգադրանքով արարքի իրավաբանական որակումը, որի հետ ինքը Հովհաննես Խաչատրյանը հայտարարեց համաձայն չէ։ Դատաքննությունը վերսկսելու կամ այն շարունակելու մասին դատավորը հարց ուղղեց կողմերին։ Տուժողի իրավահաջորդը, տուժողի շահերի պաշտպանն ու պետմեղադրողը կողմեին դատաքննությունը շարունակելում, քանի որ դեպքից մոտ 2 տարի է անցել, և ըստ տուժողի իրավահաջորդի բոլոր վկաներին մեկ անգամ չէ որ լսել են։ Ժամանակն այդ ամենի վրա վատ ազդեցություն է ունեցել։ Մեղադրվողն ու նրա փաստաբանական թիմը, սակայն, թե մեն դատաքննությունը շարունակելու այն կետից, որտեղից կանգ են առել։ Գտնում եմ, որ դատաքննությունը պետք է սկսել սկզբից։ Իսկ դատաքննությունը ըստ գործող օրենքի շարունակվում է, երբ երկու կողմերը համաձայնության են գալիս, ինչն այս դեպքում չստացվեց։ Այսինքն հերթը միջնորդություններ ներկայացնելուն էր, նոր ապացույցներ պահանջելու և գործին կցելու համար։ Միջնորդություն եղավ պետմեղադրողի կողմից։ Հետազոտման նպատակով որսակետներին տրամադրել գործով տուժող Զարզանդ Յոսեփ Մանուկյանի և ամբաստանյա Հովհաննես Աղոտի Խաչատրյանի դեպքի պահին կրած հարկոսները Զարզանդ Մանուկյանի և Հովհաննես Խաչատրյանի մազերի և հաջորդ նմուշները դեպքի պահի զնուցան վերցված հողի նմուշը։ Պարզաբանում եմ, որ փորձագետներին առաջադրել է դեպի հարցեր, փորձագետության ներկայացված հարցերի վերանասվածներ կամ թե ոչ։ Որոշեց միջնորդության լուծումը հետաձգել մինչև ապացույցների հետազոտման ավարտը և միջնորդության պատվության որոշումը ընդունելու համար միական հանգամանքների վարձումը։ Ամբաստանյալի պաշտպանների կողմից ներկայացված միջնորդությունը խափանման միջոց կալանքը գրավի դիմաց ազատ արձակելուներ ուղված, պատճառը բանելով, թե մեղադրանքն այսպես ասած փլուզված է։ Առնչություն ունի իրեն մերձավորելու առարկին և այն որ որոշակի օրենք այդ իր հարդարձակ ընդունում է, որ կոնկրետ Զարզանդ Մանուկյանի հետ վեճի մասնակցել է և մարտացել է, արդեն իրենց իսկ կողմից ընդունվել է։ Ես հիմա ուղղակի չեմ հասկանում, թե ինչ տրամաբանության մեջ են ասում աշխարհակողը, որ մեղադրանքը փլուզվել է, ոչ մի բան չի։ Այսօրվա տարագանիստին մենք ենք ուզում, որ տարագանիստը շարունակվի, այն պաշտպանող բնես, որ վերսկսվի։ Մեր խափանման միջոցը ծնվում է դրա իրարելու անհրաժեշտություն բացակայումներ, այնտեղ դրան գտնվում են որ ներկայացված միջոցությունը ենթակա է մերժման կամ ոչ դերևս արկային արդիական են կարանդողումը որպես խափանման միջոց իրարելու ժամանակ պատմանշված ընկերը։ Դատավորը խորհրդակցական սենյակ գնալուց հետո մերժեց միջնորդությունը խափանման միջոցի հետ կապված։ Հաջորդ դատական նիստը կկայանա ապրիլի 27-ին։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։